այս դövlət şirkətlərinin են պայի։ Ադրբեջանի նախագահի վհուկների որսը հասավ պետական նավթային ընկերությանը, Սոքարին և պետական մյուս ընկերություններին։ Իլհամ Ալիևը զայրացած ու կոշտ ձևակերպումներով դրանց մեղադրում է քիչ հարկեր վճարելու, անարդյունավետ աշխատելու մեջ։ Դövlət şirkətləri tərəfindən պետական ընկերությունների վճարած հարկերին, պետությունից դրանց տրված հատկացումներին և ուղիղ ներդրումներին նայելիս պարզ է դառնում, որ մեծ տարբերություն կա։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ պետական ընկերությունները մեր երկիրն ու տնտեսությունը հետ են քաշում։ Սրան ուրիշ բացատրություն չի կարող լինել։ Bizim ölkəmizi, bizim iqtisadiyyatımızı aşağı aparır. Bax budur, bunun başqa izahatı ola bilməz. Ադրբեջանում պետական ընկերությունները քաղաքացիների շրջանում ամենավարկաբեկված կառույցներից են եւ դրանց աշխատանքը քննադատելով Իլհամ Ալիևը շարունակում է ծախողումների համար ուրիշներին մեղադրելու իր արշավը։ Սրանից առաջ սկանդալով աշխատանքից ազատել էր արտգործնախարարին եւ բարձրաստիճան այլ պաշտոնյաների։ Հիմա մեղադրում է պետական ընկերություններին, որոնք 3 տասնամյակ ենթարկվում են Ալիևների ընտանիքին ու մերձավորներին եւ մսխել են երկրի նավթագազային պոտենցիալը։ Բայց բոնոն սեմերեսի հարդադը Որտեղ այս ընկերությունների էֆեկտիվությունը, այսքան ներդրումներից հետո նրանք պետք է էֆեկտիվ աշխատեին։ Պետական ընկերությունների աշխատանքը պետք է լրջորեն ստուգվի և պետք է կառավարման նոր համակարգ ստեղծվի, այսպես չի կարող շարունակվել։ Այս հայտարարությունից ժամեր անց Իլհամ Ալիևը ստորագրեց որոշումը. պետական բոլոր ընկերությունները միավորեց մեկ հոլդինգի մեջ, որի տնօրենին կնշանակի ինքը։ Պրեզիդենտ Իլհամ Ալիև Սա նաև նշանակում է, որ թեև Բաքվում փորձում են առայժմ քողարկել իշխանության համար ներընտանեկան պայքարը, Իլհամ Ալիևը փորձում է առայժմ իր ձեռքում պահել եկամտի հիմնական աղբյուրը՝ նավթագազային սեկտորը։ Հանի Ավետյան, ժամը լրատվական։